Սկզբում հայկական մեդիա դաշտում տեղեկություն տարածվեց, որ Զվարթնոց օդակայանում ադրբեջանական ինքնաթիռ է վայրէջք կատարել։ Լրագրողները փոխոստիկանապետ Կամո Ցուցուլյանից են փորձում ճշտել, որն է հանրապետության հրապարակում ոստիկանության ուժեղ հսկողության պատճառը։ Այն Մուստաֆայևի Հայաստան ժամանելու հետ կապ ունի։ Ծառայություն եմ ստուգում։ Ավելի ուշ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հաստատեց, որ այո, ադրբեջանական պատվիրակություն է Հայաստան ժամանել Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի գլխավորությամբ։ Հայաստանյան լրատվամիջոցները հայտնեցին նաև, որ Մուստաֆայևը հայկական կողմի հետ բանակցային գործընթացին մասնակցում է Աղվերանում։ Նույն ուժեղացված հսկողությունն է նաև Աղվերանի տարածքում։ Չեմ ճանաչում, ում մասին եք խոսում, Ադրբեջանի փոխվարչապետի։ տեղյակ չեմ։ Հայ-ադրբեջանական հանդիպման հայկական կողմը ներկայացնում են Հայաստանի փոխվարչապետեր Տիգրան Խաչատրյանն ու Մհեր Գրիգորյանը։ Մուստաֆայևը նաև հայ-ադրբեջանական սահմանագծման եւ սահմանազատման հանձնաժողովի ադրբեջանական կողմի նախագահն է։ Հայաստանի փոխվարչապետ սահմանազատման հանձնաժողովի հայկական կողմի նախագահ Մհեր Գրիգորյանը դեռ 2023-ի հունիսին էր լրագրողներին հայտնել, որ Շահին Մուստաֆայևն ընդունել է Հայաստանի իր պաշտոնակցի հանդիպման հրավերը։ Շատ կարևոր մի կոնսենսուս կա այն, որ ապաշրջակփակման գործընթացը սկսվում է Երազ Խորադիս երկաթգծի վերաշահագործումից, ինչ որ կարծում եմ կարևոր է, որովհետև կոնկրետ է եւ շատ հասկանալի, թե ինչի շուրջ է խոսակցությունը երկաթգծի մասին։ Ռուսական աղբյուրներից էլ տեղեկություններ տարածեցին, թե հանդիպման օրակարգում ընդգրկված է նաև ավելի քան 300,000 ադրբեջանցիների վերաբնակեցման հարցը։ Այս անգամ արդեն մեդիա ընկերություն ղեկավարող Արամ Գաբրելյանովը տեղանքներով է նշում, թե որտեղ պետք է վերաբնակեցումը կատարվի։ Թվարկում է Կոտայքի մարզի Արձական, Կարենիս եւ Մարմարիկ, Գեղարքունիքի մարզի Վարդենիս, Սոտք, Աղբրաձոր, Ծաղկունք, Լճապ եւ Ծովազարդ, Արմավիրի մարզի Ծաղկալանջ, Գրիբոյեդով, Հայկաշեն, Արագածոտնի մարզի Բազմաղբյուր եւ Սարալանջ համայնքները։ Կարծում եմ, այս այցրայել նպատակ ունի օգտվել Հայաստանի նախընտրական իրավիճակից, օգտվել, որ Հայաստանի իշխանությունները շատ խոցելի վիճակում են, որովհետեւ սահմանին ցանկացած լարվածություն կպայթեցնի այդ խաղաղության փուչիկը նախընտրական, որի իշխանությունների հիմնական խաղաքարտն եւ օգտվելով դրանից նրանք եկել են այստեղ ավելի կոնկրետ պահանջներով, որոնցից մեկը իրենց այսպես կոչված փախստականների վերադարձն է։ Երկրորդ հարցը ուղիղ ցամաքային կապին է վերաբերում Նախիջևանի հետ եւ հնարավոր է պահեստային տարբերակներ էլ քննարկեն, եթե Իրանի հետ կապված թրիփը մեղրիով չստացվի։ Հնարավոր է այդ ճանապարհի անցումը քննարկեն օրինակ Սիսիանի հատվածով։ Կարծում եմ նրանք եկել են այստեղ ադրբեջանական պատվիրակությունը, որպեսզի ավելի հստակ պայմանավորվածություններ, խոստումներ ստանան, չեմ զարմանա, եթե անգամ ինչ որ փաստաթղթեր ստորագրվեն, որոնք բնականաբար իշխանությունները Հայաստանի կփորձեն գաղտնի պահել մինչև ընտրությունները։ Ըստ փորձագետների, անկլավներին վերաբերող հարցերը առանց լարվածության չեն կարող անցնել։ Հայ-ադրբեջանական հնարավոր պայմանավորվածություն կարող է լինել, որ հարցը թողնեն ընտրություններից հետո։ Այսպես կոչված մեծ վերաբնակեցում ծրագրի իրականացումը կսկսվի ընտրություններից անմիջապես հետո։ Այդ ժամանակ ըստ ռուսական աղբյուրների կստորագրվի նաև Սյունիքի մարզի ընդհանուր տուն նախագծի համաձայնագիրը։ Եվ Հայաստանի իշխանություններն այն կներկայացնեն որպես խաղաղությանն ուղղված հերթական քայլ, որը իբրև թե հնարավորություն կտա արցախցիներին հետագայում վերադառնալ։ Սակայն պարզ է եւ հասկանալի, ոչ թե երկկողմանի, այլ միակողմանի զիջում կլինի։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։